Ողջույն, եթերում աշխարհի խոհանոցներ հաղորդումն է եւ ձեզ հետ ես եմ Մարիան։ Այսօր ես գտնվում եմ Ամիրյան 4 կոտորակ 6 հասցեում գտնվող Los Pueblos-ի Las Culturas ռեստորանի բարի հատվածում։ Եվ հյուր եմ եկել ում Գեղամ Ղազարյանին։ Բայց դուք նաև այլ անվանպ եք շատ հայտնի ամբողջ աշխարհում։ Ղազարիս, որպես Գեղամ Ղազարիս, այո։ Այո։ Այսօրվա մեր ֆորմատը մի փոքր այլ է, մենք միշտ ուտեստներ ենք պատրաստում, բայց ես սիրահարեմ համեղ ըմպելիքների, այնպես որ ինձ թվում է մի քանի գաղտնիքներ մեզ կբացեք, թե ինչպես կարելի է համեղ ինչ-որ ըմպելիքներ պատրաստել։ Իհարկե։ Գնացինք։ Ինչ ենք մենք այսօր պատրաստելու։ Նախ բարև ձեզ, ողջույն Հայաստան։ Այսօր կպատրաստենք, կխոսենք մի քիչ ոչ ալկոհոլային, քանի որ դուք էլ ալկոհոլի սիրահար չեք եւ այսօր չենք անդադառնալ մի ալկոհոլային խմիչք, չենք անդադառնում դրան։ Այստեղ ունենք տարբեր մեր պատրաստված եւ ինֆյուզները, հա, եւ տարբեր բաղադրիչներ, որոնք որ օգտագործենք կոկտեյլների այսօրվա ոչ ալկոհոլային տարբերակում։ Նույնը ալկոհոլային էլ կարող են պատրաստել իմ կարծիքով, մեր հերթական եթե ասեմ, բայց ասենք ինչ ենք պատրաստում անվանապես, այսինքն եթե կան մարդիկ այստեղ, ինչ պիտի ասեմ, որ դուք պատրաստեք հենց դա, եւ ասենք բաղադրիչների մասին։ Առաջինը մի քիչ ավելի բարդ, մի քիչ ավելի երկար պատմությամբ, կաթա մայաների այտենց ծիսակատարության ժամանակ օգտագործվող խմիչքը, որը որ աստվածների հետ էր կապը հաստատում, որը կոչվում է տեպաչե։ Տեպաչե։ Դա օրիգինալ ծագումը 700 տարուց ավել պատմություն ունի, չնայած եգիպտաց օրինի ферментаցիայից է ստացվում։ Այսինքն մի եթե մարամասներ հետաքրքրում են, անգամ այդ ферментները բերանում էին, ծամում էին, թքում էին ու այսպես հետաքրքիր, բայց շատ, որտեվ իրանք եղել են տարբեր ցեղեր, տարբեր ուժ, էներգիա։ Դա քանի դար առաջ է եղել։ Դա մի 7 դար առաջ։ Ու նորմալ է։ Քանի որ դա բնական է ու մենք այդպես չենք պատրաստում, բայց պրոցեսը անցնում ենք, մենք վերել ենք ферментներ Մեքսիկայից, Իսպանիա, Իսպանիայից Հայաստան։ Ահա։ Առաջին անգամ Հայաստանում ферментаցիան արել ու ստացել ենք մեր մայր տեպաչեն, Մեքսիկա, Իսպանա, Հայկական։ Ահա, դուք եք նոր տեղափոխվել Հայաստան, չէ՞, բացի դրանից։ Վերջերս, ես։ Վերջերս։ 3 ամիս առաջ։ 3 ամիս առաջ եք տեղափոխվել։ Հուսանք երկար կմնաք այստեղ, որովհետև մենք ձեզնից լիքը բան ենք սովորել ուտել, մեր երևի թե մեզից։ Չգիտեմ, տեսնենք։ Հիմա ի՞նչ է մեզ անհրաժեշտ։ Դա դրանից բացի սա արդեն պատրաստված վիճակում վերցրել են արքայախնձորը, քանի որ օրիգինալ հնում պատրաստում էին եգիպտացորենից, բայց հետո տարիներ դարեր հետո սկսեցին նաև մրգային եւ ավելի տենց մի քիչ քաղցր ավելի տարբերակը ստանալ, որը որ այս դեպքում արքայախնձորն է, բայց կարող ենք անել եւ խնձորի եւ պատրաստել տարբեր գուայաբա կամ տրոպիկալ մանգո ուրիշ մրգերից։ Այս դեպքում խորովել ենք մեր արքայախնձորը, մեր խոհանոցում, մեր հիանալի խոհարարների հետ միասին։ Ես արդեն տեսել եմ իրենց, իրականում հիանալի խոհարարներ են։ Խորովել ենք նաև իսպանական ձիթապտղի ձեթով, հա։ Իսկ ինչով է տարբերում իսպանական ձիթապտղի ձեթը մեր Այստեղ չունենք ձիթապտուղ։ Բայց ի՞նչ եք ասում իսպանականից։ Դե իսպանից են գերել։ Լավ, լավ։ Հետո իսպանյան չեն գովազդում, բայց ամենալավ ձիթապտուղներից մեկը Իսպանիա, Իտալիա, Հունաստան է տարածվում միջերկրածովյան։ Խորովելուց հետո ի՞նչ են գարել։ Հետո տարբեր համեմունքներով համեմել ենք, որը որ կա տարբեր եւ Յամայկայի բիբար եւ տարբեր չիլիներ, որոնք որ այստեղ կան գտնվում են, Մեքսիկայից բերած չիլիներից տարբեր, ունենք նաև մեխակ, դարչին, տարբեր տենց։ Ես ոնց հասկանում եմ, տանը պատրաստել հնարավոր չէ դա։ Պետք է գալ այստեղ փորձել։ Այո, տեպա չեն ոչ, բայց հաջորդ տարբերակ ավելի հեշտ կլինի։ Ու 10 օր ферментаցիա ենք կատարել, քանի որ հիմա այս բոլոր փոխվիճակները, որ դուրս են գալիս, դեռ ферментаցվում են դա պրոցեսի մեջ։ Վերջում քամում ենք ու ստանում ենք մի հետաքրքիր արոմատիկ, կարող եք հետաքրքիր խմիչք։ Մենք պատրաստել տեպաչեն, դուք արդեն բաղադրիչների մի մասին ծանոթ եք եւ ինչ ենք անում հիմա։ Մենք սառացնում ենք այս դեպքում, շատ կարևոր է, իրան շատ թարմ եւ սառը,
Դրդունք պատրաստենք հիմնականում լատինական ամերիկայի կուլտուրաներում նաև, ինչպես Հայաստանում, կավակ ու կավագործությունը շատ կարևոր է, ու այս տարբերակը թեկուս լատինական ամերիկայից իդեան վերցրած, մենք դիզայն ենք արել, պատրաստել ենք Գյումրիում, հայկականացրել ենք, միանշանակ, ինչ հավես, այսինքն համ մեր կավագործությունը, մեր արվեստը, հա, առաջ երթին կսարացնենք, հա, սողուցով մեր կավե մանը, տարան, ու այս դեպքում կսկսենք ոչ թե շեյք, այսինքն սա շեյքեր կոչեցյալ կոկտելի սպասքն է, հա, այսպես կոչեցյալ, բայց մենք կանենք կուբական ստիլով, որը որ կոչվում է Cuban roll, սա սառեցման եղանակ է, որը որ Կուբայից եկել է Իսպանիա, Իսպանիայից տարածվել է աշխարհով մեկ։ Wow. Եվ միաժամանակ օքսիգենացնում ենք, հա, թթվածնով հարստացնում ենք, որպեսզի արոմատիկ մոլեկուլները շատանան ու ավելի հետաքրքիր լինի մեր ըմպելիքը։ Այդ հերը պահում եք, որ տենց օքսիգենան։ Այո, թթվածնով։ Ես անգամ եթե ցանկանաք, կարող ենք ես անեմ, դա։ Դուք վստահ եք, որ ես անեմ դա ամեն ինչ։ Դե սկզբից միշտ իմ օգնականներին խորհուրդ եմ տալիս լողարանում կամ լողավազանում կամ ինչ-որ այգում սկսել։ Շատ լավ խորհուրդ է, թե չես պատրաստում էի թաքուն տանը անել դա, հետևանք թե մասին չմտածելով համոզվել այդ բոլոր արոմատները, հա, տարբերության մասին հասկացա։ Եվ հիմա իմիջալոտ մինչ հաղորդումը ես ուզում էի ասել բարմեն, եւ դուք ինձ ասացիք, որ չօգտագործեմ այդ տերմինը։ Ես շատ ինֆորմացվեցի դրա հետ կապված ու շատ եմ ցանկանում, որ մեր հետևորդները եւ հեռուստատեսողները նույնպես ինֆորմացվեն, ինչու ոչ բարմեն։ Դե ինչ տերմին է դրա փոխարեն։ Դե բարմեն բարը ինքը, չգիտեմ, ես շատ չեմ սիրում, քանի որ բարթենդեր ինքը ավելի ճիշտ մոտեցում է, այո։ Նման դեպքում նաև ալքիմիստ, միքսոլոգ, տարբեր տիտղոսներ ու անվանակոչումներ են Կուբայում, օրինակ կոչվում է, ես պատիվումն եմ լինել նաև կանտիներո, կանտինան ընդեղի բարն է, հա, համարվում, կանտիներոն այդ տարածքի մատուցողը, հա, կանտիներո, կանտիներո։ Նման դեպքում արդեն պատրաստ է, մնում է մի քիչ կարող ենք ձևավորել, քանի որ ստեղ ունենք արքայախնձորներ նաև չորացրած, հա, կարող ենք իմիջայլոց այստեղին գաղտնիք բացեցին, ասացին, որ մրգերի գրեթե 95% օգտագործվում է, եւ կեղևը, եւ միրգը, եւ չգիտեմ, տարբեր վիճակներում, այնպես որ այո, հասկանալի է, ինչու դա վերջին ունեք նման բաներ, հա, մեզ չորացրած ու ծաղիկների հետ սազումա, կամ ես եմ սազում նշանակ, այո, քմիչքի հետ նաև, հա, մի քիչ կանաչ էլի հետաքրքիր կարողա լինի, ըհա, նման դեպքում մատուցում ենք, աշխատում ենք պլաստիկայի ու ամեն ինչի հետ կապ չունենալ, հա, ոչ ձողեր, պլաստիկ, ոչ բան, այս դեպքում կարող ենք նաև տանել օրգանիկ ամեն ինչ, վաո, ինչ լավ եք մտածել, ու կարող եք փորձել, կարող ենք փորձել։ Մենք արդեն պատրաստեցինք դե պաչը, որը հիմնական մատուցում է որտեղ, որտեղ կարելի է այստեղ միայն մեզ մոտ, Հայաստանում միայն այստեղ, բայց դրսում որտեղից եք դուք այս գաղտնիքները իմացել եկել, հիմնականում Մեքսիկայում, բայց Մեքսիկայից տարածվել է ամբողջ Լատինական Ամերիկայում, որոշ երկրներում պատրաստում են, անգամ վերջին տարիներին դարձել է որպես Իրան, հետո պատրաստում ենք նաև մեսկալ, տեկելա ուրիշ ինգրեդիենտներով որպես բազա, այսպես որպես զովացուցիչ, դից Լատինամերիկա։ Մենք կարող ենք փոփոխել, ինչ-որ բաներ ավելացնել, պակասել։ Սա պատրաստ է։ Ես չգիտեմ ինչպես է կարելի պատրաստել տան պայմաններում, բայց ես գիտեմ, այսինքն հիմա կիմանամ, մի հատ շատ լավ հետաքրքիր ըմպելիք, ինչպես պատրաստենք տանը։ Այո։ Սա ուղարկեցիք կող։ Վերջում փորձելու ենք անպայման։ Ասեք, տեսնեմ ինչ ենք պատրաստում հիմա։ Հիմա պատրաստենք, քանի որ ձմեռ է, ու քանի որ այս ամեն ինչը ինչ-որ մրսելու կամ հիվանդանալու խնդիրների հետ խնդիրներ կան, պատրաստենք մի լավ ըմպելիք, որը որ երեխաները նաև, քանի որ ես երեխաները ծնողների հետ կամ երեխաները կարող են պատրաստել ծնողների համար, ու մենք հունվարի վերջում կունենանք իմ սեմինար, մաստեր կլասներից մեկը երեխաներին նվիրված, wow.
որ կարող են համենալ 3-ից 13 տարեկանի սահմանում երեխաներ, քանի որ ես 3 տարեկան երեխա, ինչպես պետք է համենա այստեղ։ Ես սկսել եմ այս աշխարհում, թե գաստրոնոմիա, թե կոկտեյլների աշխարհը ուսումնասիրել 3 տարեկանում։ Վաո։ Վերջերս եմ հիշել դրա մասին, որ կապված է տատիկիս տանը, ծառից այդ մրգերը պոկելը, այդ փայտը։ Որտեղ։ Խարբերտում։ Ստեղ ոչ դեպի Արարատյան դաշտավայր։ Ահա։ Հա։ Ու դրա համար ինձ թվում է, որ ամենաճիշտ տարիքը համերի այդ բալանսը բերելու, ոչ արհեստական ըմպելիքներ խմելու, որ հետագայում դառնան ավելի տենց գիդեր համային ու իրենց այդ փալադ իրենց համերը ճիշտ քիմքը ճիշտ ձևով դասիրակեն, կարևոր է սկսել փոքր վաղ հասակում։ Ինձ համար այս ինֆորմացիան շատ նորություն էր, շատ 3 տարեկան երեխային, ես մի քիչ շատ երեխայի պես էի ընկալում, բայց փաստորեն դուք իրականում տաղանդաշատ մարդ եք, ի ծնե, ոչ թե սովորել եք, այլ տաղանդաշատ եք եղել։ Իսկ զբան եմ։ Ես թեման շնորհակալություն։ Դրա մասին կփաստեն ձեր տիտղոսները, ես շատ եմ ուզում մեր հետևորդները նույնպես իմանան ձեր master class-ի մասին եւ այն մասին, թե ինչ տիտղոսներ դուք ունեք միջազգային հարթակում եւ ոչ միայն Հայաստան։ Մի քանի, բայց դա ավելի շատ իմ աշխատանքը ցույց կտա։ Չի ասում։ Քան տիտղոսները։ Ես ուղղակի այդքան բաները չեմ իժում, որ պատմեմ։ Տիտղոսները միայն ինֆորմացիա են, իսկ սա սեր ու հարգանք աշխատանքի ու քո հյուրի նկատմամբ։ Մի լավագույն տիտղոսի մասին խոսեց։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Այս դեպքում, քանի որ տեսա այնպես գույնային, ինչ որ համային հետաքրքրություններ այդ ալքիմիան, ես մասնագիտությամբ բիոքիմիկոս եմ, եւ բժշկական եմ սովորել եւ ճարտարապետական, որը այնպես դիտողներ կան համալսարանային, չստացած, քանի որ 5 տեղ սովորել եմ, ոչ մի բան չեմ ավարտել։ Դիպլոմ չեք ստացել։ Չեմ ստացել։ Ես էլ չեմ ստացել։ Չիմ պահին ինչ որ փախնա։ Ես էլ չունեմ դիպլոմ։ Դրա համար, եթե հետ գանք մի քիչ հետաքրքիր աշխարհին, այստեղ ունենք քանակագույն ինչ-որ բան։ Թրմած հայկական խոտաբույսեր են եւ որոշ Ազիայից բերված ծաղիկներ։ Այդ ծաղիկների պատճառով է կապույտ։ Այո։ Իսկ ինչ ծաղիկներ են։ Դա գաղտնիքն է։ Դա մյուս անգամ։ Այստեղ ոչ մեկից գաղտնիք չես կարողանում իմանալ։ Շուտով կասեմ։ Սա pH-ի հաշվին, օրինակ, հա, հիմա եթե վերցնենք մեր հյութը, լայմ կամ լիմոն, հա, լայմը թե տնային պայմաններում կարող ավելի դժվար լինի, ասենք վերցնենք լիմոն։ Մի քանի կաթիլ։ Հիմա այս հաղորդումը շատ հետաքրքիր լինի հատկապես բարթենդերների համար Հայաստանում, այնպես որ սիրելիներս գաղտնիք նրա բացում, դուք էլ մի քիչ մտածեք, գույնը փոխվեց, ով էր նկարում։ pH-ը, թթվայնությունը կարող է փոխվի ու տենց կարելի է խաղալ իր հետ ու դարձավ իմ սիրելի գույներից մեկը։ Հա, դրա համար լիմոն որ ավելացրեցիք, չէ՞։ Լիմոն կամ լայմ այս դեպքում, այո։ Իսկ նախընտրելին դե Լատինական Ամերիկայի հետ կապված ավելի շատ լայմ, որ կանաչ լիմոնն է։ Քամում ենք։ Մենք չէլ, այո։ Այս շատ թե թույլ չի լինելու։ Չէ։ Դրա համար ունենք հայկական մեղր։ Օ՜։ Տանը, եթե ծաղիկները չկան, կարող ենք ուրցը, մեր վարդը, մեր նանան, դաղցը, գարնանը պետքա բնության հետ կապ ունենալ ու գնալ։ Շատ եմ սիրում։ Մեր սարերը, որը մենք արել ենք նախապես այս ամռանը, այս աշնանն էլ որոշ բաներ ու գարնանը սպասում եմ նմանատիպես։ Օգնեմ ձեզ։ Հա, շնորհակալություն։ Լուծում ենք մեր մեղրը։ Մեր այդ հետաքրքիր infuse-ի մեջ։ Հա, այդ թուրմի մեջ։ Դե որքան ժամանակ է Հայաստանում եկած, ասիք 3 ամիս։ 3 ամիս, այո։ Դեռ երկար եք, չէ՞ մնալու այստեղ։ Այո, ամբողջ կյանք հույսով եմ։ Վերադարձեք Հայաստան սիրելիներս, իրականում մեզ պետք են նման մարդիկ։ Հետո կումկուատ, որը որ չինական մանդարինն է, բայց ամբողջ կումկուատ, այո, հոգրիկ, բայց կարող ենք օգտագործել մանդարին, ցանկացած ուրիշ ցիտրուս, իր թթվայնության հետ կապված, դա մի քիչ ավելի կանաչ։ Հա, խակեր։ Խակեր, հիմա մենք ոչ խակերը կընտրենք։ Հա, էլի ես շատ թթուման չեմ կարա։ Չէ, չէ։ Ինձ համո բան։ Կկլինի կտրենք իրա արոմատիկ ձևով։ Բա մեջը ցույց չտվեցինք ինչ ձևա, կարող է մարդիկ չեն տեսարամ։ Այո, ձեր լավ։ Ես նախապես նվաճել եմ։ Բարթենդերի կամ խոհարարի ձեռքերը պետքա էլ ավելի մաքուր լինեն, քան ամենահիգենիկ պինցետը։ Ես լվացվել էի, բայց ճիշտ ասում։ Սենց մադլերը կոչվում, ինքը մուրճի, հա, զողամուրճ երևի, չգիտեմ, հայերեն ճիշտ ասա։ Մենք
ծեծում ենք, հա, այսպես ասած, կարող ենք պատրաստել նաև տնական այդ թվանգեր կոչվում, չէ, հին հայկական եւ մեքսիկական, այդպես նաև գուակամոլեն է պատրաստվում։ Մեր այս տարածքը, որը կոչեցիք բար, դա այդ կուլտուրաների ու գաստրոնոմիայի միացման կղզին է, որտեղ որ ունենք նաև աշխատանքային սեղան խոհարարների կողքերից, խոհարարների եւ հրուշակագործների համար, այնպես որ աշխատում ենք 4 կամ 6 ձեռքով այստեղ մեր գործընկերների, մեր ընկերների հետ, որ ես ամենը մատուցենք սրահում մեկ այլ ձևով։ Ունենք փաստորեն մեր ցիտրուսը, հա, այս դեպքում կարալինի նարինջ, թուրինջ, ցանկացած մի ինչ որ ունենք։ Ահա։ Մեղր ունենք, ուրց անպայման պետք է ունենանք հայկական ցանկացած տանը, ուրց, նանադաղց։ Հա, այդ 3 ինգրեդիենտը, հա, այդ բաղադրիչները շատ կարևոր են։ Եթե ցանկանում ենք, էլ ավելի ամրապնդենք կոճապղպեղը։ Ես ցանկանում եմ անպայման։ Կոճապղպեղը ինքը շատ հենց արոմատիկ եւ կոկորդի եւ ամեն ինչի համար լավ, հա։ Բնական մի փոքրիկ բնական միջոց։ Ես միջալը ցենց դա եմ օգտագործում միշտ, որպեսզի չհիվանդանամ։ Ուղղակի ես էս տարբերակով չեմ պատրաստում։ Ես իմիջալոտ մի հարց տամ ձեզ։ Այո։ Ես պատրաստում եմ երման ջրով, կոճապղպեղը, լիմոնը, մեղրը։ Այո։ Ու ինձ ասում են, որ երման ջուրը վերցնում է։ Մեղրի համար չի կարելի։ Չանեկիմ նման։ Չէ։ Կոճապղպեղը կամ թուրմերը կարող են գերման, երման ասելով մաքսիմում 90-95 աստիճան, ոչ էլ ոչ բլբլթացող։ Բլբլթա, թողնենք մի քիչ սառի, ամենաճիշտն է, քանի որ շատ այնց երմանը կարա շատ վիտամիններ ու բաներ վերցնի։ Իսկ մեղրը, երբ որ արդեն գոլանա, մոտ մաքսիմում 50-55 աստիճան, եթե 35-40-ը ավելի լավ, էլ ավելի լավ, քանի որ մեղրը անգամ կարող է դառնալ թունավոր, ոչ միայն ոչ նպաստի երմանջրի տարբերակով, երմանջրի տարբերակով կամ էփելով։ Միակ տարբերակը թույն կարող է լինել։ Միակ մեղրով տորթը կարելի է, որտեղ իմ սիրած տորթերից մեկը։ Ահա, երևում է, որ դուք տորթեր սիրում եք։ Այո։ Կոճապղպեղն էլ ծեծեցինք, հա։ Սիրով, բայց միշտ սիրով։ Անգամ ու մեր թուրմը պատրաստ։ Կոճապղպեղը ավելացրել էինք ցիտրուսի վրա, չէ՞։ Այո։ Ու մեր սա անընդհատ գույնը փոխում է։ Ինչքան խառնում եք, կդից կապույտ էր, հետո վարդագույն էր, հիմա մանուշակը գույնը։ Վերջում ի՞նչ գույն է դառնալու։ Քանի որ վերջում կտեսնենք, հիմա ցիտրուսի ու կոճապղպեղի արկայությամբ ինքը էլ ավելի փոխվի։ Այս դեպքում սառը վիճակով, բայց կարող ենք իրան տաք խմբելիք, որպես ձմռային տաք կոկտեյլ։ Նաև ունենք այստեղ ուրիշ հարմարանքներ, մի քիչ ավելի տենց լաբորատորիայի մոտ, հա։ Այստեղ կարելի է որպես բաղադրիչները վերևում պատրաստել, ահա, ինչես ներքև տակ ջուրը, երբ որ բարձրանում է, այդ վակուումի հաշվին այդ բանն է լինում, թուրմն է լինում, ու իշնում է, որ իրանք հաջորդ անգամ կարող ենք նաև դրանով պատրաստել ձմեռային կոկտեյլներ, որոնք որ կլինեն տաք, ոչ ալկոհոլային, այս դեպքում ձեզ հետ ոնց հասկացա։ Այո։ Ու հիմա պետք է փորձենք միշտ ձեռքի վրա, դա ամենա լավ ու ամենա պրոֆեսիոնալ ու ամենա ճիշտ ջերմաստիճանն է ցանկացածքին։ Սա կոչվում է անատոմիական ի՞նչ գթալ։ Ուղղակի իմը մի քիչ ուրիշ է։ Չէ, այս սովորելու այսպես, այսպես, այսպես։ Մի կաթի։ Հիմա անգամ Okay։ Ձեզ համար ինչպես, էլի մեղր ավելացնենք, թե։ Չէ, շատ լավ է։ Չէ, շատ մեղր պետք չի կփակի մյուս համերը, ճիշտ եմ, չէ՞։ Ճիշտ է, ճիշտ է, կարծես սկսում ենք սովորել։ Ավելացնում ենք։ Ափսոս տարիքից չի ներում գայ ձեր մայստեր կլասին։ Չէ, մեզ մոտ տարիքային սահմանակում չկա, 3 տարեկանից։ Ինչ է։ Դա է մայստեր կլասին, դա բացառություններ անում ենք։ Մի անգամ Իսպանիայում 8 ամսական, 9 ամսական երեխա է եղել, անգամ քանի որ ծնողները շատ էին ուզում։ Շատ հետաքրքիր անցավ։ Վերջ այդ երեխան գոհեր։ Այո, շատ։ Review-ն իրա լավ էր։ Ինչպե՞ս։ Ինչպե՞ս արձագանքեց ձեր masterclass-ին հավանել։ Տարի ու կես, 2 տարի հետո ինչ որ տանը պնդում էր միշտ, որ գար մեզ մոտ, դարձավ մեր հյուրը։ Բա։ Ես դեռ քիչ փոքրիկ բաժակի մեջ սառեցնենք մի քիչ։ Հա։ Դա էլ է շատ կարևոր։ Եթե ուզում ենք սառը տարբերակով։ Հա։ Բայց եթե հիվանդանալու տարբերակ կա, սիրելիներս, հիմա ձմեռը, կարող եք տակ տարբերակով նույնպես օգտագործել։ Դա մի քիչ հայկական մտածելակերպա, մեզ փոքրուց միշտ ենց են ասել, բայց սառը իրոք ինքը ավելի լավ է կոկորդի համար, քան շատ տաքը։
Shake-ի համար ինձ կօգնեք ինձ թվում, հա? Սիրով։ Այս ձևով կամ ուղակի, ուղակի զգացեք shake-երը։ Զգացեք։ Սա գլխից եմ գցել։ Ուղակի չթափվի, միայն մի ձեռքը էստեղ, մյուս ձեռքը էսպես, ու զգացեք ձեր Սկուբայում, Մեքսիկայում, Պերուում։ Ընդդիր։ Որոր կուլտուրաների։ Այստեղ մենակ մյուզիկն ապակասում, այդ չեն կարող։ Կուլտուրաների շատ։ Ահա։ Սա հեշտ էր, արեցի, նախորդն էր դժվարություն։ Չէ, հիմա նախորդով կարող ենք շարունակել։ Ես ուզում եմ դա անեմ, մի րոպե։ Չէ, մի տարեք հետո։ Դուք պետք է համոզվացին։ Անեմ, չէ, անեմ։ Դուք վերևից։ Ես տաղանդավոր եմ։ Մի ձեռքով, մի մատով։ Երևի։ Համ երկու ձեռքով դուք, ես կպա, հա։ Չէ, յա, մի րոպե, ինչ եմ, բարձրացնում, լցնում եմ։ Բախումա։ Ինչքան հիմա սկզբնական շրջանում կարող եմ։ Մի լարվեք, մեկ հատ չեմ կարանալու լավ անեմ կամ անելու եմ շատ լավ։ Շատ լավ, առաջի դեպքում բրավո։ Շնորհակալություն։ Մի հատ եկել անեմ, որ ավելի սենց անեմ։ Արեք։ Համարցակ եք բավականին, հիմիկա մեր սերունդ է դալա։ Չէ, գնացինք, շուրջ 10 մարիա ջան ապրես։ Ոպա, ընդհանրը կաթին էր, ընդհանրը կաթին էր, ոչ մեկ չտեսավ կարևորը։ Հայտարակ չեղավ, շատ։ Այս դեպքում կարող ենք իրան պատրաստել որպես ավելի երկար, ավելի լոնգ խմիչք, հա։ Հա, միջից բաժակները կապ ունեն, չէ։ Այո, ուղիների համար։ Շատ եթե ինչի վերցրեցիք այս տարբերակում ապակե բաժակ, բայց ես հետ բերեմ մեր նախորդ պատրաստած ըմպելիքը, սա կավի։ Դե կավն էլ, մետաղն էլ, մենք ունենք տարբեր տեսակի բաժակներ, ինչպեսի անգամ մետաղական բաժակներ, հա, թե պղինձը հնուց Հայաստանում եւ լատինական կուլտուրաներում Ազիայում, թե գուս պղինձը եւ այլ մետաղները, անգամ արծաթը, չէ, ոչ միայն եղել է ինչ որ արծաթ կամ ոսկի, այլ իրանք ազնվական մետաղներ են եղել ու իրենք փոխանցում են եւ էներգիան, եւ որոշ տարրեր, որը որ հետաքրքիր է։ Այս դեպքում ապակի, քանի որ եւ գույնը կարող է հաճելի լինել, այո, եւ հիմա պետք է անենք double strain, որը կոչվում է մի քիչ այսպես բարային համակարգում կոչվում է double strain, որի համար մեզ պետք է fine strainer։ Double strain, fine strain, you get me, strain, իմացեք ինչ եք ասում, հայրեն, մեր լեզվով, տեսնեմ ինչ ենք անում։ Քամել, հա։ Քամում ենք, այո։ Քամում ենք, կրկնակի քամում ենք։ Օգնեք ինձ 4 ձեռքով։ Լավ է, մի անգամ լավություն արեցի, ասի օգնեմ։ Իմ արդեն գործի է դրել։ Մեջ չկարի գտնել բաժակին, այսպես վերևից, հա։ Մենք իրան այսպես մատուցենք։ Քամում ենք, որ ցիտրուսային միջուկը, այո, չտեղափոխվի։ Էլեգանտ շարժումները, ամեն ինչը կարևոր է, քանի որ բարը, խոհանոցը ինքը թաթերական բան ունի իր մեջ։ Հիմա կղզի է, թե թաթերական բան ունի իր մեջ։ Թաթերական կղզի է։ Թաթերական կղզի, կարող ենք անվանել։ Ահա։ Քանի որ պատրաստել ենք կումկատով այս դեպքում եւ մեր խոտաբույսերով, կանեք մի փոքր։ Ես անհատ կրկնում եմ, որպեսզի հիշեմ, քանի որ այսօր շատ տերմիններ սովորեցի։ Պատրաստենք։ Ստեղից ընտրեք, սիրում եք լայմ, քանի որ իրամիջ լայմ էլ կա։ Բայց ես գույնն եմ ուզում, չեմ ուզում։ Դրա համադրությունը, հա, լավ, ես ուզում էի ուղղակի ավելի փոքրիկ, ավելի նուր, չէ, լավ, ոնց ուզում եք պատրաստեք, խո, ես տարածքը ձերն է, ես հյուր եմ, չէ, կընտրենք, հյուրերը միշտ, բայց սիրուն է ես գույնով, ասեք, ինչ չեմ ասում, Իսպանիայում ասում են, հենց ասացված կա, որ quantas personas tantos colores, ինչքան մարդիկ, այնքան գույներ, հասկանում եք Իսպանիա, շատ լավ, պոկիտո, քանի որ կարող եք ոգնեք ինձ ձևավորման հարցում։ Շնորհակալություն, ես ձեռում պահկում եմ, կտեսնեմ դուք ինչպես, որտեղ դուք ինչ որ մի փոքրիկ կտոր, որը որ շատ մեծ չլինի, քանի որ իսկ ինչպես եք սրանք պատրաստում այդ բոլոր մրգերից, ես տեսնում եմ, որ ունեք։ Մեր լաբորատորիայում չորացնում ենք բաժակ։ Ես իմիջայլոց նախապես խոսել եի ձեզ հետ ու դուք ասել եք, որ դուք եք գնում լաբորատորիա, հա։ Ես եւ քույրս հիմնականում, օքեյ, այսպես։ Որպեսզի զբաղվեք այս ամենով։ Այո։ Եվ ավելացնում ենք, քանի որ դուք փոխեցիք իմ պլանները, քանի որ այստեղ ֆիզիկայի օրենքներով պետք է մի մակերես, որի վրա, բայց կփորձենք ստացվի նաև սրանով, հա։
Ha, ce cortec. Suzanavi efecte vor ștanan, ha? Ha. Este depă. Umi poxic de tar care au verciun, verciasnel, dar n-ai pamem cu zeng te ce. Este aromatic, citrusi, lime, kerevi. Este ce cuite parte din aia, pes? Da. Nici ca nelegat. Ce? Ce cuite șat, sens ce? Ce cuite miasin, armat, kerihe. Mhm. Uscața. Nici ce de asta? Ha, vorda, ne? Da, da. Deci nu e pohfet aromată, am boc. Hotavetet, ce hakarak depkum, vorovetev, tsankatsats citrus uni, voroș. Sens, ha? Ձեր մատերն եք հիմա Ուզում եի ձեր նման անել ընդամենը Էսպես, այնպես որ Քանի որ կեղևն է, ամբողջ արոմատիկ է, մոլեկուլները կեղևի վրա են, այո, կեղևով դուրս։ Կեղևով դուրս, իսկ ես հակառակ եի անում։ Իմացա։ Ուսակ լինի մեր հաջորդ ոչ ալկոհոլային խմիչքը, որը որ Սիրուն գույներ են, ծաղիկներ, բույսեր, ինչ լավ ամեն ինչ։ Չէ՞, չէ՞։ Կարծում եմ, այո, հիանալի։ Լավ։ Թեմայի մեջ ծաղկավոր Այո, ես հատուկ դրա համար ծաղիկներ եմ վերցրել, որ ես ինձ Իսպանիայում զգամ։ Հա՞։ Հա։ Պիտի հիմա սա փորձեմ։ Սա առանց ձողիկ ենք։ Դա առանց ձողիկ։ Այդ ձողիկի պատմությունը շատ կարևոր է, եթե կոկտեյլը մատուցվում է առանց ձողիկ, լավ կլինի, որ առանց ձողիկ ըմպենք, քանի որ այդ ինչ որ այդ ամբողջ աշխատանքը կատարեցիք, արոմատիկ առումով շատ կարևոր է, որ ձողիկ չլինի, քանի որ կարող են կորցնել ձողով խմելու դեպքում։ Հասկացա։ Մեր քիմքը, քանի որ բաղկացած է 78-80%-ը, դա քթային քթի միջոցով է, հա։ Այդ դեպքում, երբ որ մենք հիվանդանում ենք կամ ինչ-որ մրսածություն բան կա, դրա համար ոչ մի համուհոտ չենք զգում, դա կախված է հիմնական այդ հոտառական, հա, ռեցեպտներից։ Եվ փոքր ժամանակ հիշեք, եթե որ ինչ որ բան ձեզ դուրս չեր գալիս, երևի քիթը պահում նոր։ Հա, ճիշտ է, դեղերը։ Այդ դեղերը կամ ինչ որ։ Ճիշտ եք դուք։ Ճաշ։ Անցնենք փորձելուն։ Վերջապես մոտեցավ իմ ամենասիրելի հատվածը, երբ պատրաստելուց հետո պետք է արդեն փորձենք այն ամենը, ինչ որ պատրաստել ենք, ու ամենակարևոր հատկանիշներից մեկը բացի համը բույժն է այս պահին, մթնոլորտն է, կարծես թե ես Երևանում չլինեմ եւ ձմեռ չլինի այստեղ, այնպես որ շատ շնորհակալ եմ այդ հավես մթնոլորտի համար։ Շնորհակալություն։ Երևի լայմը իր տեղ արեց։ Փորձում եմ առաջինը տե պաչեն։ Այո։ Ես նման ըմպելիք դեռևս չէի փորձել իմ կյանքում, քանի որ որքան ճիշտ եմ հասկանում, որքան անցնում է համը, այդքան փոխվում է։ Այո։ Ըմպելիս։ Իսկ զբան է համը մի փոքր այլ էր եւ հետո մեղմանալով տարբեր երանգներ է տալիս նա փորձում։ Միշտ լավ կոկտեյլի կամ լավ խմիչքի բանը նաեւ որ վերջի կումը պետք է լինի նոր ցանկություն առաջացնի, որ երրորդ խմես։ Անպայման կփորձեք։ Անպայման, անպայման, քանի որ համա հիմա չի խանգարի, չէ՞ որ իրար հետևից փորձեմ։ Կարո՞ղ ջուր խմել եթե։ Հա, եթե կարելի է մյատ ինձ ջուր փոխանցեք, որպեսզի համերը չխառնեի, որտեղ դեռևս համը փոփոխվում է, ու շատ հետաքրքիր երանգ է ստանում։ Ջրից հետո հիմա փորձում եմ մյուս ըմպելիքը, որը անունը ինչ էր։ Maria Isaura։ Էնպես է կարագակ եթե։ Ծաղկային։ Այո։ Ֆոտաբույսային։ Սկզբից գալիս է բույրը, մի հատ բույրն է սվայելում և հետո նոր ցիտրուսային մեղմ առանց սրությունների համը, ճիշտ եմ։ Եվ ամենակարևորը… Գույնը։ Բացի գույնից… Բույրը։ Առողջարան։ Ամենակարևորը, այո, այս սեզոնի համար բնական, փորձենք դեղամիջոցներից մի քիչ զերծ մնալ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Հա, որ հյուրընկալեցիք ինձ, իմ հարցերին պատասխանեցիք, հետաքրքիր գաղտնիքներ բացեցիք։ Սիրելիներս, հուսամ օգտակար եթեր էր ձեզ համար եւ դուք անպայման տանը կփորձեք պատրաստել եւ ձեր կարծիքը կթողեք մեզ մոտ։ Եվ հույս ունեմ ելի կգամ ձեզ մոտ հյուր, բայց առանց բոլոր այս մարդկանց։ Հույսով եմ ձեզ որպես հյուր կընկալենք այսպես ու նոր համերի բացահայտում կանենք լատինամերիկյան կոնցեպտով կուլտուրայի զարգացմամբ։ Որտեղ դա անսահմանափակ է։ Ես գտնվում եի Ամիրյան 4 կոտորակ 6 հասցեում գտնվող Los Pueblos-ի Las Culturas ռեստորանի բարում։ Կհանդիպենք, երբ կհանդիպենք։ Հաջողություն։ Ստացեք։